Պարոն նախագահ, միասնական ընդդիմությանը շատ հարցեր են ձևակերպում քաղաքացիները, մեր խմբագրությունը միայն ամեն օր մի քանի զանգ է ստանում։ Ես փորձել եմ ընդհանուր բովանդակությունը ձևակերպել եւ հարցը ուղղել ձեզ։ Մարդիկ հիմնականում ուզում են հասկանալ, արդյոք ընդդիմադիր հիմնական ուժերը, որոնց իրենք ձայն են տվել, մտածում են միասնական շտաբ կամ գործողությունները համակարգելու այլ ուղի գտնելու ուղղությամբ, նախաձեռնում են արդյոք միասնական հանրահավաք կամ բողոքի որևէ այլ գործողություն։ Այդ շփումը հիմա կա, կոնսուլտացիաներ իրար հետ անց են կանցնում, միասնական գործողությունները ինչպիսին կլինեն, ցույց կտա ժամանակը, այս պահին ես չեմ կարող դա ասել, բայց ինֆորմացիայի փոխանակում դե մտահոգությունը բոլորի մոտ է։ Եվ այն ինչ կատարվում է հիմա, օրինակ ԲՀԿ-ի ձայների հետ, ուղղակի եւս մի արտարոց բան է։ Ընտրական հանձնաժողովը կայացել է որոշում, որը իրավունք ուղղակի չունի։ Ինքը չի կարող անվավեր ճանաչել որևէ տեղ։ Ինքը կարող է, այսպես ասենք, այդ տեղամասում նոր ընտրություն կազմակերպել, բայց զուտ անվավեր ճանաչելու իրավունք չունի։ Ընդհանրապես կենտրոնական ընտրական հանձնաժողովի կեցվածքը շատ տարօրինակ էր ամբողջ գիշերը։ Եվ իսկապես հարցեր է առաջացնում։ Սա ԿՊ-ի շարունակությունն է, կենտրոնական հանձնաժողովի նախագահը նախկին ԿՊ-ական պատգամավորը եւ անաչառության որևէ նշուլ էլ այստեղ ոչինչ չկա։ Սա մեծ հարցեր է առաջացնում եւ ավելացնում է ոչ լեգիտիմ այսպես ընտրությունների ընկալմանը բավական լուրջ փաստարկներ։ Մանդատները վերցնելու հետ կապված դուք ձեր անձնական կարծիքը արդեն ասացիք եւ նաեւ ԲՀԿ-ին է վերաբերում ինչ-որ մասով հարցս, արդեն քննարկումներ կան լրատվական դաշտում այն մասին, որ եւ նախկին ԿՊ-ականներից մեկն էլ ուղիղ ասաց, որ գիտի, որ Խաչատուր Սուքիասյան անունով ԿՊ-ականը բանակցություններ է վարում Բարգավաճ Հայաստանի հետ, որպեսզի փորձեն քաղաքացիական պայմանագրի կողմը քաշել։ Իհարկե Իվետ Ատոնոյանը կտրականապես հերքեց, անվանեց անպարկեշտ բամբասանք այդ խոսակցությունները, բայց ընդդիմությանը ձայն տված քաղաքացիներին շարունակում է այս հարցը հուզել հետևյալ կոնտեքստում։ Արդյոք մանդատները վերցնելու դեպքում խնդիր չի առաջանալու ընդդիմության համար, որ Նիկոլ Փաշինյանը այնուամենայնիվ կսկսի փորձել ձայներ վերցնել ընդդիմությունից, այսպես ասած, իրենով անել եւ ստանալ արդեն սահմանադրական մեծամասնություն։ Կարծում եմ ամեն մի քաղաքական ուժ պատասխանատու է իր, այսպես ասենք, ցուցակի համար այդ տեսանկյունից մարդիկ, որոնք անցնում են խորհրդարան Հայաստան դաշինքի ցուցակով, չեն կարող որևէ կասկած առաջացնել, կարծում եմ, եւ անցած 5 տարին ցույց են տվել, որ պայքարող են եւ անզիջում, այսպես պայքարող մարտական ոգի ունեցող մարդիկ են։ Չեմ կարծում, ենթադրում եմ, որ իշխանությունը փորձելու այդ ճանապարհով գնա, բայց սա մի պայքար է, որը, այսպես ասենք, լինելու է, պետք է ակնկալենք, որ այդպիսի քայլեր անելու են, բայց ամեն մի քաղաքական ուժ պետք է կարողանա վերահսկի իր ցուցակը։ Այստեղ sense կանխագուշակել, թե ինչ է լինելու, ինչ չի լինելու, եւ որ կարող է լինել դրա համար ինչ որ այս կամ այն քայլերը չանել, չեմ կարծում, որ ուղղակի ողջամտության շրջանակները մեկնում այդ մոտեցումը։ Շարունակելով մանդատ վերցնելու թեման, տեսեք ինչ են ասում ձեզ ընդդիմախոս քաղաքացիները կամ կուսակցությունները, իրենց ներկայացուցիչները, ասում են վերցնելու է գնաք եւս 5 տարի նստեք խորհրդարանում, օգտվեք աշխատավարձից, գնաք գործողումներ, հետո ոչ մի արդյունք չտաք, վերցնում եք ինչ անեք։ Նայեք, մենք մեր մանդատների հետ կապված, մանդատների այսպես հավաքական ուժի հետ կապված օգտագործել ենք բոլոր հնարավորությունները եւ զուգորդել ենք միշտ այդ հնարավորությունները փողոցային պայքարի հետ։ Առնվազն 2 մեծ ցիկլ այդ պայքարի մենք ունեցել ենք։ Հասել ենք նպատակին չէ, բայց ամենայն դեպս ես չեմ տեսնում որևէ պահ, երբ կարող եմ ասել մենք ի վիճակի ենք եղել անել ավելինը եւ չենք արել։ Սա փաստ է։ Հիմա հնարավորությունը ավելի մեծ է, իրականում եւ մանդատների քանակի առումով հնարավորությունը ավելի մեծ են եւ կա մեկ այլ քաղաքական ուժ, որը մեզանից ավել մանդատներ է ստացել, ավելի թարմ նոր դեմքերով հանդես են գալիս։ Ես կարծում եմ այստեղ պայքարի նոր բավական հետաքրքիր բան է բացվում, հնարավորություն է բացվում։ Ու դրան գումարենք հետեւյալ հանգամանքը, որ իշխանության լեգիտիմությունը կասկածի տակ է լինելու, անկասկած ամբողջ այդ ժամանակահատվածում ինչ չի եղել։
նախորդ ժամանակներում եւ երևի նկատելի է, որ ընդդիմադիր ձայները շեշտակի ավելացել են։ Ըստ էության, եթե նաև փոշիացված ձայները փորձեն գնահատել, ապա այստեղ էլ մեծ մասը եւս ընդդիմադիր ձայներ են, 600,000-ից ավել։ Եթե դրանց 10% դուրս գա փողոց, բավարար է 1 տարում այս իշխանության հարցը լուծել։ Պոտենցիալը կա։ Հիմա ինչպես կարողանանք այդ պոտենցիալը օգտագործենք, սա արդեն կախված է եւ մեզանից եւ որոշ զարգացումներից կապված այն իդեալիայից, որ այսօր Հայաստանում կա։